Ամենասկզբից եմ մասնակցել պատերազմին, մի քանի անգամ վիրավոր եմ, հենց էլ երրորդ պատերազմն էր, որ մասնակցեցի։ Պատերազմ կլինի հիմնականում օդն է աշխատել։ Իմ աչքով եմ տեսել, որ այդ անօդաչուն ոնց է խփել մեր տեխնիկաները, մի քանիսը միանգամից ոչնչացրել։ Ինքնաթիռը խփել է կասետնին, ոնց է դիակները աչքի դեմ կտոր եղել։ Ես այս պատերազմից այն եզրակացությանն եմ եկել, որ վաճառված է եղել, ծախված է եղել։ Մենք լավ զինվորներ ենք, ուժեղ, բայց չէի պատկերացնում, որ այս տեսակ պատերազմ կլինի։ Չէ։ Պատրաստ չի, հիմիկվա բանակը պատրաստ չի։ Էլ բանակ թողեցին։ 2000-ից 2002 թվերը սերունդ չկա էլ։ Դուք լեռներ հայոց, բարձր եվս են, մենք ձեզ ենք անչում, բոլորս միաձայն, ու որպես պատնեշ հայոց ազգության, դուք լեռներ հայոց, եղեք մեզ պաշտպան, ոտքի ենք անգնել, ջահել և ահել, ձեր ձերքի բռնած պարիսպ ենք ազմել, հայոց մարդիկներ, ձեր հոգուն մատաղ, Արցախի լինեք դուք միշտ պահապան, Արցախի լինեք դուք միշտ պահապան, Շատ լավ, իրականում սա և հողային հակամարտություն է, և ազգային ինքնորոշման խնդիր է, որովհետև Հայաստանը այն սահմաններով, որով ժամանակին մտավ Խորհրդային Միության կազմի մեջ 1920 թվականին, ահա այդ սահմաններով Հայաստանը չէր կարող դառնալ կենսունակ պետություն, եթե հանկարծ Խորհրդային Միությունը փլուզվեր, որովհետև Հայաստանի հարավային մասը ամբողջությամբ անպաշտպան ունակ մի նեղ հատված է, Սյունիքը, Հայաստանից անջատվեց հենց այդ նույն ժամանակաշրջանում Արցախը և 1923 թվականին ստեղծվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որի սահմանները այնպես գծվեցին, որպեսզի այն հնարավորին չափ շատ կտրված լինի Խորհրդային Հայաստանից։ Բացի դրանից Հայաստանից անջատվեց նաև Նախիջևանը և մինչ այդ նաև Կարսի և Սուրմալուի շրջանները, Կարսը և Սուրմալուն տրվեցին Թուրքիային, Նախիջևանը և Արցախը տրվեց Ադրբեջանին։ Սա այդ 1920 թվականին ռուս բոլշևիկների և թուրք քեմալիստների միջև կնքված պայմանավորվածությունների արդյունքն էր։ Karabağ Azerbaycan'dır. Füzuli bizimdir. Cebrail bizimdir. Zengilan bizimdir. Qubadlı bizimdir. Ağdam bizimdir. Laçin bizimdir. Kəlbəcər bizimdir. Şuşa bizimdir. Qarabağ bizimdir. Qarabağ Azərbaycan. Bugün Nuri Paşa'nın, Enver Paşa'nın, Kafkas İslam Ordusu'nun, yiğit neferlerinin ruhunun şad olduğu gündür.
Ուրեմն ամենաառաջի օրը հենց ամսի 27-ներ, երբ որ հայտարարեցին, որ պատերազմը սկսվել, դուք չեք պատկերացնի ինչ էր կատարվում զինկոմիսարիատներում։ Բոլորը անխտիր ներկայանում էին ու կամավոր էին գրվում։ Ես էլ գնացի կամավոր գրվեցի, որ կանոնավոր բանակի հետ նորից գնամ, քանի որ ես առաջի պատերազմին էլ էի մասնակցել։ Էլի որպես օգնական մասնակցել էի։ Արցախը լավ էի ճանաչում եւ վստահ էի ինձ վրա, չգիտեմ, վախ ասած բառը չի եղել մեջս, ճիշտը ասեմ ես ձեզ։ Ինձ ասեցին դու 66 տարեկան ես, մենք քեզ չենք կարող վերցնել։ Այդ ժամանակ ես իմ մեքենան վերցրեցի ու դատարկ գնացի Արցախ։ Ես մենակ հաց տանողն եմ եղել, ճիշտը ասեմ։ Հա, պատահաբար եղել է, որ սանիտարական մեքենայի մեջ տեղ չի եղել, վիրավոր եմ իջացրել գոսպիտալ կամ հիվանդանոց։ Զինվորական գոսպիտալ հասցրեցինք եւ ես այդ մարդկանց դեմքն եմ հիշում, այդ ինչի վրա որ իրանց տանում են, դրա վրայի արունն եմ հիշում։ Նորմալ այդ ժամանակ ամեն ինչը տեղին օգնեցինք, տեղափոխեցինք, իջացրեցինք, որ իրանց օգնություն ցույց տան, ու դրանից հետո եկա ընկերներիցս մեկը զանգ տվեց։ Զանգահարեց ու խոսացի ու այդ ամեն ինչը հիշեցի ու երեխայի պես սկսեցի լացել։ Գիտես, ոչ մեկը այդ վիրավորներից չէին էլ տնքում, չէին լացում, օգնություն չէին խնդրում, հաշտվել էին ամեն ինչի հետ ու սպասում էին։ Այդ մեջ այդ տպավորությունները, արցունքները աչքերիցս գնաց, երևի վերջի անգամ 3 տարեկանում էի լացել, բայց այդ վաղ չկարեցա զսպեի ինձ։ «1992 թվականին առաջի անգամ, որ առնչվեցի Ղարաբաղյան պատերազմի հետ, ճիշտ ասած տանից փախել էի, հասել էի Ճամբարակ գյուղ, որտեղ սահմանում մարտեր էին ընթանում, դե տարիքով փոքր էի, 92 թվի երևի ինչքան հիշում եմ, մարտ, ապրիլ ամիսներն էր, առաջի իմ փորձը մարտական գործողություններին այդ ժամանակ եղավ, նոր 17 տարեկանս էր լրանում։ 93 թվականին արդեն ապրիլ ամսից կոնկրետ մասնակցեցի մարտական գործողություններին Մարտակերտի շրջանում մինչև 93 թվականի նոյեմբեր ամիսը։ Իսկ արդեն դեկտեմբեր ամսից զորակոչվեցի հայկական բանակ, հայոց բանակ, ես համակերպվեցի խաղաղ կյանքի հետ։ 90 մոտավոր երևի 5 թվականից էր, ընդունվեցի աշխատանքի ոստիկանության համակարգ։ Երբ որ 2018 թվականին Հայաստանում եղավ հեղափոխությունը, դա իմ անձնական կարծիքն է, բայց ես իմ կարծիքը արտահայտեմ, Հայաստանում իշխանությանը եկան ուժեր, որոնք բացարձակ ոչ պատրաստ էին պատերազմին, ոչ էլ ցանկություն ունեին պահել մեր Արցախի հանրապետությունը։ Մենք այդ պատերազմին սպասում էինք հենց հեղափոխության առաջի օրերից, որովհետև չնայած մենք ինքներս մասնակցել ենք այդ հեղափոխությանը եւ շատ-շատերս զգացել ենք մեզ խափնված։ 2018 թվականի հեղափոխությունից ու մայիսից հետո հաշվեք ամռանը արդեն սկսեցին շարժեր ադրբեջանական բանակի կողմից Նախիջևանի կողմի սահմանից եւ այդ ժամանակվանից մենք հասկացանք, որ պատերազմը անխուսափելի է եւ մենք 2 տարի այդ պատերազմին սպասել ենք։ Շատ-շատերս 2 տարի դրան սպասել ենք։ Երբ որ եղան Թավուշյան դեպքերը այս տարի ամառը հուլիս ամսին, հա, տեսանք այդ ամեն ինչը, տարանք այդտեղ լուրջ հաղթանակ, բայց նաև հասկացանք, որ սա առաջի փորձն էր մեծ պատերազմը սկսվելուն։ Մեծ պատերազմը սկսվեց սեպտեմբերի 27-ին,
28-ին, 29-ին մենք արդեն առաջնագծում էինք Պաշտպանության նախարարությունից ստացանք ստեզենք, զինամթերք, ամեն ինչ եւ մեկնեցինք Թալիշ։ Ամսի 27-ին սեպտեմբերի ես բավականին խորն եմ քնում, չէի լսում, որ արդեն կրակում են քաղաքին, պապայի գոռոցից արթնացա, երբ որ նա գոռում էր, որ արագիչեք ներքև, հարձակվել են ու պատերազմը սկսվեց։ Մեկ էլ որ պատուհանից նայեցի, տեսա, որ արդեն հարևանները ամեն մեկը իր զինվորական հագուստը հագավ, հասկացանք, որ վերջ արդեն Հիշում ես, որ ես եկա տուն ասեցի, սաղ պատրաստվեցիք, ձեզ մի ժամ ժամանակ եմ տալիս, դուրս են գալիս։ Ես հիշում եմ, որ առաջին հերթին սենց անձնագիր, ինչ-որ փաստաթղթեր։ Սաղ ասել եմ ինչ-որ անհրաժեշտ է, շատ քիչ, ասել եմ սաղ հարևաններին էլ ասում եք, ով ուզում է թող գա։ Եվ հարևանը զանգեց իր աղջկանը, փորանը վերցրեց։ Երկու թորներին։ Էմի էստեղ իրաց թորները։ Մեր տղեկը պատրաստ էին, բայց քանի որ մեր երկրի գլխավոր գերագույն հրամանատարը շատ անպիտան ձևի պատրաստեց էլի մեր պաշտպանությունը, կորուստներ շատ ունեցանք եւ գիտեք կորուստները շատ էին հենց թշնամու հրետանու եւ անօթաչու սարքերի պատճառով ինքնաձիգերը որոնք կային մեր ձեռը, գնդացիրները մեզ պետք չէին, որովհետև թշնամին գործում էր միայն հրետանով եւ միայն անօթաչու սարքերով, բնաջնջում էր ամեն ինչ, նոր մտնում էին իրանց զինվորները արդեն, որ մարդ չէր մնում այդտեղ։ Դրա համար ոգիները բոլորի ուժեղ էր մեր տղաների, շատ, բայց դե այդքանից հետո իհարկե մարդիկ նեղվում էին, նահանջում ես բնաջնջում են քեզ։ Ահավոր բան է այդ անօթաչու սարքերը եւ քանակությունը անսահման էին, անթիվ անսահման անօթաչու սարքեր ունեին։ Այդտեղ բոլորս միանշանակ գիտեինք Թուրքիայի օգնությունը, դահիճ ոճրագործ Թուրքիայի օգնությունը։ Ժամանակ առ ժամանակ կատարվում էր վարժանքներ, եթե պատերազմ լինի, ինչ պիտի անենք, եւ չնայած հանկարծակի սկսված պատերազմ էր, մենք ամեն մեկս էլ գիտեինք մեր անելիքը, մեր աշխատանքը, հերթականությունը եւ այդ ծրագրի համաձայն անցանք պատերազմական ռեժիմի։ Ճիշտն ասած չէինք պատկերացնում, որ այդպեսի մեծ հոսքեր եւ մեծ վնասվածքներով վիրավորներ կունենայինք, բայց կարճ ժամանակում հարմարվեցինք այդ քանակներին եւ մինչեւ վերջ էլ մեզանից կախվածը կատարում ենք, կարծում եմ, որ լավ որակով։ Ստեղ հիվանդանոցում հանգստանալու համար անձնակազմի որոշ մասին պարտադրում ենք, որ քնեն։ Ոչ մեկ չէր ուզում նույնիսկ քնել եւ ոչ մեկ չէր ուզում, որ ժամանակը այլ բանի վրա ծախսե։ Ամեն մեկն էլ աշխատում էր, որպեսզի
հնարավորին շատ մասնակցություն ունենա եւ ավելի շատ վիրավորների կյանքեր փրկել։ Քանի որ տարիքով փոքր եմ, նախորդ պատերազմի ժամանակ բժշկական գործունեություն բնականաբար չեմ ունեցել, մեր ավագ ընկերներն էին ասում, ինչպիսի ոչ պատերազմը, նույնիսկ նախկինում էլի ուսուցողական կերպով ասում էին, ինչ վիրավորներ կար, բժշկական ուսուցում էին տալիս, ինչպիսի վիրավորումներ էր լինում, որ վիրավորումների շանսերը ինչքան են, որ վիրավորումները պետք է առաջնահերթություն տալ, որը կարելի է ուշադրություն չդարձնել։ Այս ամենը նախապես իմանալով տեսանք, որ այս մի պատերազմի ժամանակ այլ էր, այն առումով, որ այո, քանակները մի քիչ ավելի են, քան նախորդ պատերազմների ժամանակ, եւ վիրավորումները, քանի որ հրետակոծության հետևանքով էր, այդ բեկորները տարբեր տեղեր աղտահարում էր, գլուխ, կրծքավանդակ, որովայն, վերջույթներ, եւ ստիպված ենք լինում ընտրություն կատարել, որ օրգան համակարգն ենք առաջնահերթ վիրահատում, որպեսզի կյանքը փրկվի։ Որոշ դեպքերում ստիպված ենք լինում մի վիրավորի վրա աշխատում էր մի քանի բժշկական թիմ, որպեսզի զուգահեռ կյանքը փրկվի տվյալ զինվորի։ Այո։ Թե սարկած է, թե ինչա ուրիշ կրև էր, ուրիշ զենք էր։ Են առաջվա կրվով ու լավ ենք դիմադրել, լավ ենք հաղթել, բայց այս ուրիշ, և Տուրքիանը, Ադրբեջանը չի։ Սպեցիալնի պատրաստված բանակի դեմ եք կրվել, էլի։ Իրենք սովորած են, էլի, մեր տրեքն է ջայել տրեք, ենքան զոհ էր տվինք։ Շատ ջայել է կործրինք։ Իմ տրես էր միջև վեջ պոստերում էր, առաջի գծում, անկազմատիետ կրև այ եղել, երեխա ծովս կոմանձեր է եղել, ոչ իրանք իրար են ասում, հարձակվենք կամ հետնահանջենք, Ադրբեջանին 1991-2 թվականներին հաջողվեր գրավել Արցախը, այնտեղ որևէ հայտ չէր լինելու, որովհետև մինչ այդ արդեն տեղի էին ունեցել ցեղասպանական գործողությունները Սումգայիթում, Բաքվում, Կիրովաբադում։ Եթե հաջողվեր Արցախը մաքրել, այսպես ասած, ճակերտների մեջ մաքրել հայերից, ապա անմիջապես հերթը հասնելու էր Սյունիքին։ Որտեղ Սյունիքը մոտավորապես 40 կիլոմետրով իր ամենախոցելի վայրերում ձգվում է հարավից արևելքից մինչև արևմուտք, Նախիջևանի եւ Ադրբեջանի արևմտյան շրջանների միջև։ Իսկ նրանք այդ խնդիրը դրել են, որպեսզի գրավեն Հայաստանի նույնիսկ այդ տարածքներ, նույնիսկ Երևան մայրաքաղաքը, վաղ թե ուշ, դրանով ոչնչացնելով հայկական պետությունը
Եվ բացի պետությունից ոչնչացնելով հայերին որպես ազգ, որովհետև առանց Հայաստանի պետության հայոց ազգը չի կարող գոյատևել, այն ընդամենը կդառնա սփյուռք։ Հատվածաբար այդ խնդիրը Ադրբեջանին եւ Թուրքիային հաջողվեց լուծել այս պատերազմի ժամանակ, որը տևեց 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը։ Այն տարածքներում, որտեղ մտան թուրքական զորքերը, Արցախի պատմական տարածքներում, որ միշտ հայեր են ապրել 5000 տարի շարունակ, այսօրվա դրությամբ գեթ 1 հայ չի ապրում, Հադրութում չի ապրում, Քարինտակում չի ապրում, Շուշիում չի ապրում եւ այլուր, որտեղ կա թուրք կամ ադրբեջանցի զինվոր, այնտեղ չկա հայ։ Սա շատ հստակ, հասկանալի քաղաքականություն է, ցեղասպանական քաղաքականություն է, որը Ադրբեջանը եւ Թուրքիան հետևողականորեն տանում են Հայաստանի նկատմամբ։ Եվ իրականում այնինչ կատարվեց այս պատերազմի ժամանակ, դա ցեղասպանություն էր, այսինքն հայոց ցեղասպանության օրգանական շարունակությունն էր։ Մերավ Թուրքին հարգել տալով Zartnila mernim kesi İncanizem Türk askerin Voros panet çoçapoin Merhustavet sororotin Zartnila mernim kesi Merhustavet ororotin Zartnila omernim kazi. Հենց այդ երկը դրա մասին է ասում, որ օրորոցին է թողել մեր հույսը։ Այդ միլիոնավոր մարդիկ սպանեց թուրքը, մեզ աշխարհից վերացնելու համար, ասա մի հայ կթողեմ, այն էլ թանգարանում։ Պատկերացնում ես ինչ անողոք թշնամի ունենք։ Մենք դրա հետ ոնց ապրենք, այդ թշնամու հետ կողք կողքի կարելի է ապրել, մենք հարևաններ ենք մինչև այսօր, բայց հիմա ասում են իրար հետ ապրենք, դաժե իրար, հնարավոր չէ, հայն ու թուրք, պետք է այս ռուսնոր, որ եկել է խարար ուժեր որպես, այնքն է բան չի կարա անի, ինչ պետք է անի ռուսը, հմի հան է, Մարդունու վրա կայնած է թուրքը վերև, եթե հարցակվի ռուսը ինչ պետք է անի, այս ռուսալ ինչ է անելու, ոչ մի բանը չի կարանի, գիշերը մտնի մարդունի, բաժարտա տները, վառի տները, մենք ինչ պետք է անենք, մենք ստիպած պետք է փախնենք, հա, այդ ինչ է, թուրքը անողոք թշնամի է, ինքը Երեխա բան չի նայեք, ինքը ջնջեք, մորթ է, հայն միշտ մազղի գարի նման մորթել է, մենք միշտ մադաղացու ենք եղել, թուրքը միշտ մորթել է մեզի, ինչ, երեխա չի խնայում, վերջի կռիվին իհարկե շատ զոհեր տվեցինք, 5000 զոհ տվեցինք, մեր մադաղ սերունդին, այսպես ասած, գենոցիդ, Ադրբեջանական իշխանությունը Ալիևի գլխավորությամբ գենոցիդ արավ մեզի։ Դե իհարկե մենք հերոսաբար կռվում ենք, բայց մենք չենք կարա կռվել 7 պետության դեմ, դրանք հենց սկզբից հրահրող ադրբեջանական իշխանությունները, Թուրքիան, Պակիստան, Իսրայել, Աֆղանստան, տերորիստներ Սիրիայից,
նրանք բոլորը հարյուրավոր միլիոնավոր մարդկանցով հարձակվել է ներգու միլիոնանոց հայ ազգի դեմ, որ ուզում է իր գոյությունը պաշտպանի, ուզում է ազատ ապրի աշխարհիս վրա։ Ես մադաղ եղնեմ այն տղաներին, որ իրենց կյանքը տվեցին հանուն մեր ազատությանը, այսօր շատերը ասում են պարտվել ենք, բայց ոչ, մենք չենք պարտվել, մենք հաղթել ենք։ Եթե իրանք ասում են մենք պետք է Ադրբեջանցի Ղարաբաղը գրավենք, իրանք չեն կարացի գրավել։ Իհարկե թողը դավաճանության տվեցին, բայց մենք այսօր այստեղ ապրում ենք։ Եթե ապրում ենք, նրանք իրանք խոսքը չեն կատարել այդ 7 պետություններով, որ հարձակվել են մեր վրա, իրանք իրաց ասածը չեն կատարել։ Մենք ընդամենը 25,000 զինվորներով կռվել ենք թշնամու դեմ, այդ հազարավ դաժե Թուրքիան միլիոն զորք ունի, պատկերացրեք, այստեղ ներխուժել են Աֆղանստանից, Սիրիայի տերորիստները, Պակիստանից են զենքեր ուղարկում, Իսրայելից են զենքեր ուղարկում, դու որտից ասես, ձեր ցավը տանեմ, իրանք չկարացան մեր դեմ, մեր տղեկը, Արմենի պես տղեկը, այ հալալ եղի, իրանք հերոս են, պահեցին մեր հողերը, հայս հերոս տղեկը մեր հողերը պահեցին, ու ես հբարդ եմ իրանցով, ես հբարդ եմ մեր զինվորներով, ես իրանց ցավը տանեմ, այս զոհվածների գերեզմանի շիրիմի ղուրբան, հավերժ փառք իրանք միշտ մեր սրտերում ապրելու են, միշտ, կներեք մեզ, իմ հայ ժողովուրդ, իմ քույրեր, եղբայրներ, որ մենք թույլ տվեցինք, մենք չմեռանք, այդ ջահելները մեռան, մեռնողներ մենք պետք է եղնենք, ոչ թե երիտասարդները։ Ոստացարի ձեռն գալս տյան միասնիկ ու աշխարհս, անճարենի խոստման մատուցանելս մեղյանս և ասեն Գիտեք, երբ պատերազմ է լինում, անընդհատ մի բան է քո մտքին, երբ կրակում են, հրթիռներ են գլխավերևում պտտվում, մի բան է լինում քո մտքին, որ պետք է այս պատերազմը կանգնեցվի, այս արյունահոսությունը պետք է կանգնեցվի եւ բոլոր նրանք, ովքեր ինչ-որ ազդեցության լծակներ ունեն, խոսքը մասնավորապես մեծ պետություններին է վերաբերում, ովքեր ինչ-որ նույն պետությունների ղեկավարների հետ կարող են զանգել, կարող են խոսալ, նրանք ամեն ինչ պետք է անեն, որպեսզի գոնե պատերազմը կանգնեցվի։ Ոչ թե հակամարտությունը ինչ-որ մեկի օգտին լուծվի, բայց այդ արյունահողությունը կանգնեցվի, դադարեցվի ու ամբողջ ընթացքում հենց դա է լինում քո մտքին, դու չես ուզում, որ պատերազմը շարունակվի, որտեղ դու տեսնում ես, որ դա միայն զոհեր է բերում, դա միայն ավերածություններ է առաջացնում ու հոգեբանորեն ես դու տանջում այդ ամենից։ Ու երբ տեսնում ես, որ կարդում ես լրատվականներում, մեդիայում կարդում ես, որ այս պետության ղեկավարը, չգիտեմ, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, ովքեր համարվում են նաև ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներ, ովքեր զբաղվում են հակամարտությամբ որպես միջազգային միջնորդներ, ուղղակի տարածում են մտահոգություններ կամ կողմերին կոչ են անում դադարեցնել պատերազմը, ռազմական գործողությունները։ Իրականում դրանք միայն դատարկ հայտարարություններ են, թղթի կտորներ, որոնք պատերազմը չեն դադարեցնում ոչ սահմանին, ոչ էլ խաղաղ բնակավայրերի թիրախավորումը, հրթիռակոծումը դադարեցնում են։
Ոչ, ցավոք այդպես չէ, ու մեր ակնկալիքները որպես մարդիկ, այս տարածաշրջանում ապրող մարդիկ, ովքեր ունեն որոշակի իրավունքներ, երբ տեսնում ես, որ ոչ մեկ իրականում գուցե մտահոգված են, լավ կլիներ, որ պատերազմ չլիներ, գուցե այդպես են մտածում, բայց որ անգործունեություն են ծավալում ոչ մի քայլ կոնկրետ չեն ձեռնարկում խաղաղություն հաստատելու կամ պատերազմը դադարեցնելու ուղղությամբ, դու ուղղակի այլևս հույսդ իրենց վրա չես դնում։ Հույսը դնում ես դու միայն քո վրա, որ ինչքան կարող ես դիմադրել, որպեսզի դու այլ տարբերակ չունես։ Դու չես կարող մտածել, որ դե լավ, ես հանձնվեմ, թող ինձ սպանեն կամ խղճան կամ ինչ անեն։ Չէ, դու մտածում ես միայն դիմադրելու մասին։ Իրականում ուժերը դու տեսնում ես, որ շատ անհամաչափ են, անհավասար են, բայց միևնույն է դու այլ տարբերակ չունես, քան դիմադրելու։ Allah yalvarırım sana. Allah yalvarırım sana. Allah yalvarırım sana. Allah yalvarırım sana. Խոցում էր թշնամին ուղղորդված, նրանք գիտեին ինչ են խոցում, խոցում են կոնկրետ էլեկտրական այդ ուրեմն կառույցը խոցեցին, որպեսզի հոսանք հազարկեն։ Բնականաբար այս բնակավարում նույնպես կարծում եմ աշխատանքները կատարվել էին այնպես, որ պահեստային հոսքեր կար, դրա համար չենք հոսանք հազարկվել, դա շատ կարճ ժամանակ ա տևել։ Խոցում էին կապի կենտրոնները, որպեսզի մենք մեկս մյուսի հետ չկարողանայինք կապ ունենալ։ Խոցեցին եկեղեցին, որպեսզի մենք բարոյազրկվենք, հուսալքվենք, որը իհարկե ցավ էր բոլոր հայերի համար, բայց դա չհուսահատեցրեց մեզ։ Խոցեցին հիվանդանոցը, որպեսզի այստեղ աշխատող կանայք, աղջիկները վախենան ու փախնեն, դա նույնպես մեզ չընկճեց։ Ուղղորդված, պատրաստված, նպատակաուղղված, որովհետեւ բարոյական նորմերի մեջ չտեղավորվող հրետակոծություններ էր կատարում, բայց քանի որ հասկանում ենք, որ դա նպատակաուղղված է, մենք էլ պայքարում ենք դրա դեմ, որպեսզի այդ ամենը մեր վրա հոգեկան ճնշում չգործադրի։ Մեծ ցավ եմ ապրում, որ մեր տարածքները մերը չի, հոգեպես գոյություն չունեմ, կարելի ասած։ Դե փորձում եմ ուժեղ երևալ, որ երեխաները չտեսնեն, բայց որ հանկարծ այս պահից հետո մի կրակոց եղավ, ինձ թվում է մեր կանայք է, մենք բոլորս էլ ոտքի կկանգնենք։ Մենք բոլորս չնայած կանանց մեծ մասը, երեխաների մեծ մասը էլի չի լքել Արցախի տարածքը, բայց մենք փորձել ենք նրանց հեռու պահել, մեծ մասը դուրս է եկել, ոչ թե նրա համար, որ վախեցել է, այլ նրա համար, որ չենք ցանկացել, չգիտեինք որտեղին է խփում, չենք ցանկացել կորուստներ ունենալ, այսինքն կյանքը այստեղ 50-ով 50 էր, այդ պահին կանգնած արկերը գլխավերևներովս թռչում էր եւ չգիտեինք հաջորդ ակնթարթին մենք կլինեինք, թե չէինք լինի, այդ իրավիճակներ, բայց դե հոգեպես բոլորս կոտրված ենք, բայց մեկ է, լավ է լինելու, մենք կվերադարձնենք մեր հողերը, մեկ է, որտև Հադրութը, Մարտունին, Ասկերանը, Մարտակերտը, դրանք երբևիցե ադրբեջանական չեն եղել, երբևիցե Ադրբեջան պետություն ընդհանրապես, մինչև 1918 թվականի մայիսի 28-ը չկար, 1918 թվականի մայիսի 27-ին Արևելակովկասյան իսլամական հանրապետություն որպես Ադրբեջան անունով ի հայտ եկավ քարտեզի վրա։
Չնայած հոգուս մեջ դատարկությունն է, շատ վատ բաներ են կատարվել, բայց ես կուզենայի լավ մարդկանց մասին խոսայի, որովհետև լավն էլ է կատարվել, շատ լավը, այդ ամեն ինչի հետ միասին։ Կուզեի Լուսինեի ու Հայկի մասին ասեի, Տոնիկյան Ռուբոյի մասին ասեի, մեր տնօրենի մասին ասեի, Տիգրան Հեքեքյանի մասին։ Չեմ մոռանա երբեք Ղարաբաղցիներին, Փոքրիկ Դավիթին, որ այդ պատերազմի ընթացքում ինչքան մեքենան մոտենում էր պահեստին, որպեսզի ուտելիք, հագնելիք, դեղորայք լցնեինք, տանեինք, 10 տարեկան երեխան գալիս էր ու մինչև վերջ օգնում էր, մինչև վերջ։ Ու իմ կարծիքով դա միակ երեխան էր, որ պատերազմի ժամանակ չէր էվակուացվել Ստեփանակերտից, մնացել էր երեխան։ Ուզում եմ մեր Սասունին հիշեմ, որը իր մեքենայով նորից եկել էր ու զինվորներին կերակուր էր հասցնում ու ամսի 6-ին Շուշիում կորավ ինքը ու հետո իր հարազատները իրան մահացած գտան։ Մեքենայի մեջ էլ դեռ քաղցրավենիքը մնացել էր։ Ցավով եմ հիշում, բայց չեմ կարա Սասունին չհիշեմ։ Դու չես գնացել այդտեղ զոհվելու։ Դու գնացել ես հայրենիքդ պաշտպանելու։ Վիրավորվեցի հենց վերջին օրը։ Անտառում էի, իմ տղաներիս կապի միջոցները պետք էր լիցքավորվել։ Ինձ զգուշացրեցին, ասին ռմբակոծում են, մի արի, դե ես էլ ոնց որ դե գիտեք, ես պատերազմ արդեն սովորական բան ա դարել, ինչ որտեղ։ Ոչինչ, ասացի կբարձրանամ եւ հասա տեղ մինամյոտի ձայնը լսեցի, հականանետի ձայնը լսեցի, հասկացա, որ վրաս ա գալի արդեն, դե էլ չհասցրեցի ոչ մի բան անեի, հենված էի միտեղ, նայեցի ոտս կողքս ընկած։ Այս պահին ես սպասում եմ, որ վերքիս կարերը հանեն, եւ դրանից հետո պետք է գործընթաց լինի, երևի ամիս ու կես սպասեմ, մինչև վերքը գա իր տեղը ոտքը, որ կարողանամ պրոթեզավորման հարց լուծեմ։ Ես պետք է երկու ոտքի վրա լինեմ, որովհետև ես միանշանակ դարձյալ մասնակցելու եմ պատերազմի։ Դա էլ է իմ խաչը։ Հայաստանի անվտանգությունը, մեր սահմանների անվտանգությունը, դա էլ եմ հետս տանելու, Աստված տա ինչքան որ կարողանամ, ինչքան որ Աստված առողջություն տա, հնարավորություն տա։ Դա է հիմնական պատճառը։ Եվ թե ինչ կհաջողվի Հայաստանին պահպանել, որ աստիճանի մեզ կհաջողվի պահպանել մեր պետական ինքնիշխանությունը, մեր տարածքային ամբողջականությունը ցույց կտա ժամանակը։ Բայց հենց այդքանով էլ սա եւ տարածքային հողային հարց է, որովհետեւ այդ տարածքային հողային խնդիրը ապահովում էր Արցախի այս վերջին 27 տարվա ընթացքում Արցախի շուրջը ազատագրված պատմականորեն հայկական այդ հողերը ապահովում էին Հայաստանի պետության երկարաժամկետ անվտանգությունը, թեև խաղաղություն 100%-անոց չէր տիրում, բայց հարաբերական խաղաղություններ, հարաբերական կայունություններ, որի ընթացքում այս 30 տարվա ընթացքում Հայաստանը կարողացավ որոշակի զարգացում ապրել։ Ճիշտ է, դժվար տնտեսապես շրջափակման մեջ գտնվելով եւ Ադրբեջանի կողմից եւ Թուրքիայի կողմից, բայց այնուամենայնիվ կարողացավ մաքրել որպես պետություն եւ դիմակայել ու զարգանալ նաեւ։ Իսկ այժմ, երբ մենք կորցրեցինք Արցախյան պատնեշը եւ այնինչ մնացել է Արցախից վերահսկվում է ռուսական զորքերի կողմից, անորոշությունները կտրուկ շատացան եւ Հայաստանի եւ հայ ազգի ապագայի նկատմամբ։ Այդ անորոշությունների դեմ հայ ժողովուրդը պայքար պետք է մղի, որպեսզի հնարավորին չափ ամրապնդի իր անվտանգությունը, իր ֆիզիկական անվտանգությունը, ռազմական անվտանգությունը, տնտեսական անվտանգությունը, իր ժողովրդագրական անվտանգությունը, որտեղ Հայաստանից տեղի ունեցել մեծ արտագաղթ, 1.5 միլիոն հայ մոտավորապես այս վերջին 30 տարվա ընթացքում դուրս է եկել Հայաստանից։
Եթե այս անորոշությունները ամրապնդվեն եւ չլուծվեն որևէ դրական ձևով, ապա այդ 1.5 միլիոնին կարող միանալ եւս 1.5 միլիոն եւ Հայաստանի պետությունը պարզապես դադարի գոյություն ունենալ։ Հայ ժողովուրդը անպայման կգտնի պատասխաններ, որքան էլ ծանր վիճակում նա հայտնվի։ Այդ պատասխանները կարող են լինել սովորական, կարող են լինել ոչ սովորական, բայց կարծում եմ հայ ժողովուրդը իր մեջ այդքան ուժ կգտնի եւ կգոյատևի այնպես ինչպես գոյատևել է մինչև այսօր անցնելով այդ բազմաթիվ տանջալից քառուղիներով պատմության։ Կլինի գուկա երևի այդենց հույսով եմ որ կա այդենց դարաշրջան որ հայն ու թուրքն է բարեկամանան, որովհետև նրանք է պատերազմ չեն ուզի, նրանք է զավակներ են կորցնում, նրանց զավակներն է զավակներ են, այնց որ նրանց այդ ցավ է։ Մենք միշտ կուզենք որ իրանք էլ լավ լինեն, մենք էլ լավ լինենք, թող մեր թշնամին հարուստ լինի, որ հաշկը մեր վրա չլինի։ Թող հեռու պայի հաշկը մեր, թող միշտ թող 10 անգամ, 100 անգամ մեզնից հարուստ լինի, բայց մեզի հանգիստ թողի ապրենք, զարգացնենք աշխարհը։ Այդ լավ բան եմ ասում, որ թշնամին հասկանա, որ մենք չենք ուզում կռիվ, հասարակ ժողովուրդը կռիվ չի ուզում, կռիվ հրահարողը այն մեզներն են, չգիտեմ, ես շատ կեմ ղեկավարները մեծ, մենք չենք ուզի կռիվ, մենք միշտ խաղաղություն ենք ուզում։ Եթե կառավարությունը բանակին տերություն աներ, մենք այս վիճակին չէինք հասնի։ Կառավարությունը մենակ իրանց գրպանները լցնելու մասին մտածեց։ Եթե ժամանակին մտածեին 30 տարի չքնեին, բանակի մասին մտածեին, ամեն այդ բանի Երևանում շքերթների ժամանակ տեսանք Իսկանդերներ, Սմերշներ, անօթաչու սարքեր, ամեն ինչ տեսանք, բայց ուր գնացին այդ տեխնիկաները։ Մենակ շքերթի համար ցույց տալու համար էին պահել։ Ձևականություններ։ Ինչի բանակում չկար, ինչի մի անգամ չհանեցին օդը։ Մենք դուրս չենք գա։ Ես անձամբ զենք չունենք, բայց նռնակներ ունեմ, որ ես ինքս ինձ կպայթացնեմ, բայց ես ինքնից դուրս չեմ գա։ Չեմ հանձնվի։ Մի քանիսին էլ հետս կսպանեմ, բայց չեմ հանձնվի։